Ժողովուրդ բարև ձեզ։ Ցանկացած իշխանություն ունի արժեհամակարգ, որը տարածում է մարության մեջ։ Այս իշխանության արժեհամակարգը պաշտոնը, այս իշխանության արժեհամակարգը պարգևապետարանը, այս իշխանության արժեհամակարգը ապօրինը։ Այս օրեր, երբ որ փաստացի Հայաստանի կառավարության իշխանությունը մաքրում է ձեռքերը, ներկայացիչների նկատմամբ սա ակնհայտ է։ Բայց Նիկոլ Վովայի Փաշինյանի այս շեյքում նստող անձանց տղամարդկությունը չակերտավոր ասաց, բավարարում է բացառապես մանդատների ձերկելու կամ պաշտոնների ձերկելու համար։ Օրինակ, այս իշխանության տղամարդկությունը չի հերիքում, որ նոյեմբերի 9-ի փաստաթղթից խոսալուց պահանջեն մեր գերիների վերադարձը, այլ ոչ թե օրինակ ասեն ինչ կա տալիս են։ Այս իշխանությունը շարքային քաղաքական տվող է, ու այս իշխանությունը պետք է փոխվի, համաձայնեք։ Այո, այս գործընթացը, այս իշխանությունները չպետք է հաջողեն։ Երբ որ մարդիկ ստեղով ասում են, որոշ մարդկանց մոտ կարող է տպավորություն ստեղծվի, որ սա քաղաքացիական պայմանագիր կուսակցության, իսկ իրենց դեպքում ավելի կոնկրետ արտահայտվեն, թեմալական պայմանագիր կուսակցության շենքն է, ուրեմն թող հիմա լսեն, որ իրենք սխալվում են, սա այն ժողովրդի շենքն է։ իշխանության հեռացումը և այս իշխանություններին թույլ չտալ, որպեսզի իրենք Արցախը ամրագրեն Ադրբեջանի կազմը։ Եթե իրենք մտածում են, որ եթե անձնաժողովի կամ փոխնախագահի կամ ցանկացած այլ պաշտոնից հեռացնելով իրենք մարդկանց մեջ ինչ-որ բան են փոխելու, ապա չարաչար սխալվում են։ Իրանք մենակ ավելացրելու են իրենց նկատմամբ արհամարանքը, արկայատելությունը ու արկածիծաղը սրանց նկատմամբ, որովհետև սրանց նկատմամբ այլ բան կացի արհամարանքից ու ատելությունից չի կարա լինի։ Սրանք նստել են պաշտոնների սաղ կյանքները ոչինչ չտեսածները, ու բնականը, որ այդ պաշտոններից կարչելու է, ու պատահական չի, որ իրենք պատրաստ են համակերպվել թե ուսապարկ և թե այդ տեսակի ցանկացած մարդանվան հետ։ Իրենց համար կարևոր է մի բան՝ պարգևաբճարը ստանան, իրենց պաշտոնները պահեն, մանդատը պահեն, պատասխանատվությունից խուսափեն, դա է իրանցը։ Բայց թող շատ հստակ ֆիքսեն, հատկապես մարդամեկը, որը շաբաթներ առաջ հայտարարում էր, որ ընդդիմությունը փակվում է, ուրեմն հիմա ուշադիր լսին, Նիկոլ, մարտի 1-ին ոնց որ ընդդիմությունը չեն փակվում, դու իրենց անձամբ փակվում, նոյեմբերի 9-ի փաստաթղթի ստորագրումից հետո դու էի փախած մանկալից, երբ որ ազգային ժողովում ծեծ կրտուք է լինում, դու էի փախնում գալիչից, ու դու այդ փոքրոքի
խոսում ես նրանից, որ ընդդիմությունը փախտում, հա? Ընդդիմությունը ամենուրեքա։ Ընդդիմության ժողովրդի ներկայացուցիչների մանդատները ազգային ժողովում են։ Ընդդիմությունը ամենուրեքա, ու դա զգացվում է նաև քո պահվածքից, որ ամեն տեղ գնալուց դու ու քո ներկայացուցիչները իրենց ուղեկցում են հարյուրավոր եւ հազարավոր ոստիկաններ։ Ու հիմա հարց է առաջանում. Ունենք շատ հստակ օրակարգ։ Եվ այդ օրակարգը կյանքի կոչելու համար անհրաժեշտ է, որպեսզի ժողովուրդը դուրս գա փողոց։ Եղել է 3 կետ, որից 2-ը մենք բոլորս միասին կարող ենք ասել, որ պատվով իրականացրել ենք եւ իրականացնում ենք։ Կետ համար առաջին՝ միջազգային հանրությանը, մի շարք կազմակերպությունների, աշխարհակաղակական վեկտորների մենք հղել ենք շատ հստակ մեսիջ, որ այս իշխանությունները չունեն մանդատ Արցախը ազգելու։ Այս իշխանությունները չեն կարող իրենց ուզած գործընթացը իրականացնել, որտեղ ոչ մեկ չխափնվի մեր խաղաղ ակցիաներին։ Եթե փորձ անեն գնալ այնպիսի քայլերի, որոնք որ փորձանալ կլինեն Հայաստանի ու Արցախի համար, ապա ես վստահեցնում եմ, որ այս ժողովրդին ոչ մի անձ, ոչ մի ուժ չի կարող տառամարել, վայ նրանց, ով նման քայլերի դրա։ Երկրորդը, դա ժողովրդի, Հայաստանի Հանրապետության քաղաքացու օգեվիճակն է։ Նոյեմբերի 9-ից հետո մենք շատ լավ հիշում ենք, թե ինչպես էին մարդիկ ընկճված, ինչպես էին մի շարք մարդիկ ասում, դե ինչ կարող ենք փոխել, մենք շարքային քաղաքացի ենք, աշխարհում ինչ որոշված է լինելու է, նման բան չկա։ Ցանկացած քաղաքացի ունի լեգիտիմություն իր դիրքորոշումը արտահայտելու եւ արտահայտումը։ Այո, Հայաստանի Հանրապետության քաղաքացի կարող է փոփոխությունների գնալ, կարող է եւ իրավունք ունի եւ անելու է փոփոխությունը, եւ այդ փոփոխությունը սկսելու է Նիկոլ Ղովայ Փաշինյանի հերացումից, իր թիմի հերացումից, թող այստեղ նստող պատգամավորները, իմ քայլը խմբակցության պատգամավորները ֆիքսեն, որ իրենց մնացել են շատ քիչ ժամանակ, ժողովրդի վերջնական ցասումը շատ մոտ է, շատ շուտով եւ ստիպված են լինելու խնդրել, որպեսզի խաղաղ ձևով հեռանան, եւ իրենց այս լեպտի պահվածքը, որը իրենք այսպես ասած պրոյեկտում են ընդդիմության ներկայացուցիչների վրա, ես լեպտի պահվածքը, որ ես ինչ ացեն, ես կան մարդ է կավ, ես ինչ արեց, այդ լեպտիությունը ես կթով է գալու, ու են բոլոր մարդիկ, ովքեր դժգոհ են ես իշխանությունից, ովքեր ուզում են փոփոխություն, ովքեր ուզում են իրական հեղափոխություն, այն է, քաղաքապարական հեղափոխությունը ինչ ամենակարևորն է։ Սիրելի այնակիցներ, մենք ձեզ սպասելու ենք այսօր երեկոյան Ֆրանսիայի հրապարակում, իսկ այս իշխանությանը մենք կարում ենք հետևյալը, ուզում ենք մանդատներից զրկենք, ուզում ենք պաշտոններից զրկենք, ձեր